Ես գտնվում եմ Զանգեզուրի արգելա վայրում 3000 մետր բարձրության վրա։ Սեփական փորձովի այս թողարկմանը ես սեփական փորձով կհամոզվեմ, որքան մուֆլոն է մնացել Հայաստանում եւ ինչպես կարելի է նրանց տեսնել։ Ինչպես հատել անանցանելի լեռնաշղթան ու որտեղ գտնել անհետացող լեգենդը՝ հայկական մուֆլոնը։ Ձյունածած կու անարիք ծերպերում, ովքեր ու ինչպես են պայքարում որսագողերի դեմ։ Ես ժամ իստե ինչ է կանում։ Ինչ կարող է պատահել արջին դեմ դիմաց դուրս գալու դեպքում։ Ընդհանրապես վայրի բնության մեջ Հայաստանում կենթանի նման մեծության որս արջ ոչ ոքի չի հաջողվում նկարել։ Մահացու սրտից պաշտպանվելու համար որտեղ է պետ գիշերել և ինչպես փրկվել ցրտահարությունից։ Լուսարձակում ապրում բանկին, հայի գազաններին թվում է հաղոց որսակրակ և նրանք ոչ ու գործին չեն մատանա։ Ով է պաշտպանում մուֆլոնին ու ով է գաղտնիկածանների լավագույն գիտակը։ Ով չեն ալի գրեմ, ոնց ես։ Բարձություններ, որոնք պետք է հաղթահարել, փորձություններ, որոնց միջով պետք է անցնել, հին հայոց տոտեմը, որը պետք է փրկել։ Այն Սարի Գագաթի սահմանապահները կամ ադրբեջանցի են, կամ թուրք վարձկաններ։ Այդ սարի սկսվում է Նախիջևանը։ Hard News-ը շարունակում է ամենահամարձակ ու ամենաանկանխատեսելի նախագիծը։ Ամեն ինչ սեփական մաշկի վրա, թողարկում 9-րդ։Տոտեմի հետագծով, սեփական փորձով։Հայկական մուֆլոնին գտնելու համար ես ունեմ 10 օր, այդ գործում ինձ օգնելու է վայրի բնության փորձագետ Ալեքսանդր Մալխասյանը։ Նրա հետ հանդիպելու եմ Խուստուպ Լերանստորոտին, առաջին օրը ինքս կփորձեմ գտնել անհետացող լեգենդին։ Վնապահպանները սականվան էին խելահեղություն, իսկ որսորդները արկածախնդրություն։ Ընդհանրապես հայկական մուֆլոնին Զանգեզուրի անառիկ լեռներում գտնելը գրեթե անհավանական է։ Այս կենդանին այնքան զգայուն է ու արագավազ, որ կարող է մարդու հոտը զգալ մի քանի կիլոմետր հեռավորության վրա ու ևս մի քանի կիլոմետր հեռու փախչել։ Նախնական տեղեկությունների համաձայն այս լանդշաֆտում ես պետք է որ տեսնեի գոնե քարայծներին։ Սակայն որսագողերի պատճառով քարայծները ավելի վեր են բարձրացել։ Հիմնական խնդիրը հետևյալում է. եթե մեկ ամսվա մեջ գոնը մեկ կրակոց եղել է, այդ դեպքում այստեղ քարայծ տեսնելը անհնար է։ Քարայծն ու բեզուարյան այծը նույն կենդանին են, քարայծին տեսնելը մի քանի անգամ ավելի հավանական է, քան խոերին, որովհետև նախ նրանք մի քանի հազարով ավելի շատ են, ու երկրորդ՝ բեզուարյան այծերը ապրում են ավելի ցածրադիր գոտիներում։ Մինչև երեկո ես պտտվում եմ լեռներով, սակայն անօգուտ, պետք է շտապեմ գիշերելու տեղ գտնել։ Սկեսը չի ժամանակն եմ քնելու, ես վերևից այստեղ նկատել էի մի քար, որ շատ հարմար է քնելու համար, միտաբերություն Շիկահողի, սա վայրի բնության մեջ կենթանի մնալու խնդիր չէ, վայրի բնության մեջ կենթանի գտնելու խնդիր է։
Գիշերելու եմ քնապարկում, սակայն քնապարկը գետնին փռելը վտանգավոր է, կարող եմ ցրտահարվել։ Դրա համար նախ գետնին եմ փռում հատուկ պաստառները, որոնք կպաշտպանեն ցրտից, որից հետո դրանց վրա եմ գցում քնապարկը։ Քնելու համար ունեմ մի քանի ժամ, հաջորդ օրը կես օրին հանդիպելու եմ Ալեքսանդր Մարխասյանին։ Նա տեղը բնակներից է, լավ գիտի գաղտնի կացաններն ու բազմից է տեսել մուֆլոններին։ Սա իմ եկրորդ լուսարձակն է, հենց այս քարի օգնությամբ ես մեկը կդնեմ դեպի վերև ու գլխին հարմարեցվածը կդնեմ դեպի ինձ։ Այս դիրքով դնելու ժամանակ հայերի գազաններում թվում է հարվեց ռոսակրակ է, նրանք ոչ մի գործին չեն մոտենա։ Վերկացից մի քանի րոպե հետո ճանապարհ եմ ընկնում։ Մթին տեղաշարժվելը վտանգավոր է ու բացի այդ դժվար է կողմնորոշվելը, թե որտեղ ես։ Ամենահեշտ տարբերակը հյուսիսային աստղով կոորդինատները որոշելն է։ Ես մոտ մեկ ժամ եմ քայլում եմ հիմա։ Հարավոցյան ժամը 6-ն է, շուտով լույսը կբացվի։ Այս պարագայում արևածագը ոչ թե գեղագիտական, այլ կենսական նշանակություն ունի։ Եվս մեկ ժամ ես կածանովի շտնեմ ներքև դեպի ստորը, հանկարծ համատարած մթության մեջ լույսեր են նշմարվում։ Ասել հստակ, որ երկու տարբերակ կա։ Կամ պետք է բնապահպաններ լինեն, կամ պետք է որսագողեր լինեն։ Այլ տարբերակ դժվար լինի սարերում այդ բարձրության վրա։ Նաև ինչև է մոտենան, ոսենք հասկանան լավքերին։ Ու բացի այդ, այլ տարբերակ չունեմ, պետք է գնամ կայս կլտացող լույսերի ուղությամբ, որ դուրս գամ խուստուպի ստորոտ։ Եթե դիմացից եկողները որսագողեր լինեն, կարող է վտանգավոր լինել, որովհետև որպես կանոն նրանց մոտ հրազեն է լինում։ Ամեն դեպքում հաբո, չգիտեմ ոնց կլինի, բայց փորձի նկարել տակից ինչ-որ։ Ես Տիգրանն եմ, դուք։ Բացվում է զինվորական համազգեստով երկուսը բնապահպանության աշխատակիցներն են, որոնք սովորականի պես հսկում են տարածքը։ Ինչո՞ւ են մեր բախտը։ Սոպարկում, խնդրեմ, մենք ընդհանրապես։ Այս ժամը իստե ինչ եք անում։ Հեռուստա հաղորդում ենք նկարում։ Դուք փաստորեն հսկում եք տարածքը։ Շերմակեսի ի՞նչ է հեռուստա հաղորդում։ Դե վայրի բնության հետ կապված հաղորդում ենք նկարում, ավելի ճիշտ ներդրումների հետ։ Ուսապարկը ստուգելուց ու համոզվելուց հետո, որ տարածքում գտնվելու եւ նկարահանումներ անելու թույլատվություն ունենք, բնապահպանները հարց ու փորձ են անում հասկանալու համար, թե ինչ եմ կորցրել այս ժամին այս սարերում։ Պարզվում է, նրանք նաև Գերմանիայի բնության պահպանության միության հայաստանյան մասնաճյուղի աշխատակիցներն են, որոնք պայքարում են որսագողերի դեմ։ Ու կան որսագողեր, թե չէ։ Բնական արվում, հա, որսագողեր լինում է, այո, պակասել է այդ դեպքերը։ Որսագողության դեպքերը պակասել են, բայց չեն վերացել, դա հասկանալի է։ Ու զարմանալի կլիներ, եթե ընդհանրապես չլիներ որսագողություն։ Հայկական ՆԱԲՈՒ-ն իրականացնում է որսագողերի դեմ պրակտիկ պայքար ժայռերում ու լեռներում, սակայն հասկանալի է, որ հսկայական տարածքները մի քանի մարդով չես պաշտպանի որսագողերից։ Ալիքին ճանաչում եք դուք վայրի բնության։ Այո, ճանաչում եմ։ Պաշտպան, ես Ալիքների հետ աշխատողներ հետ համագործակցում եմ իրար հետ։ Ես պետք է իր հետ հանդիպեմ,
եթե ձեզ դժվար չի, կարող եք ինձ ուղեկցել։ Նաբուի աշխատակիցները համաձայնում են ուղեկցել փորձագետի մոտ, նրանք մեքենայով են ուստի մի քանի անգամ ավելի արագ տեղ կհասնեն։ Սա որսագողերի դեմ պայքարողների բնապահպանների ամենագնացն է Նաբու։ Սա արդեն հայաստանյան ներկայացուցչության մեքենաներն են, հենց այս մեքենաներով որ հսկում են սարերը, կածանները։ Հոսերը Անդրանիկն էլ պատմում էր որսագողերի դեմ պայքարի ծրագրի մասին։ Պարզվեց, որ Նաբուի հայաստանյան մասնաճյուղը օրինազանցների դեմ պայքարելու համար դեռ 5 տարի առաջ 5 հոգանոց հատուկ խումբ է ստեղծել։ Վերջերս խումբը 2 մեծ դեպքի հայտնաբերել 2 անգամ էլ որսագողերը բեզոարյան այցային որսացել։ Անկամ որսագողությունը զենքերի միջոցով։ Բայց կարողանաս հանկարծակ դերել որսագողը, որպեսզի արդյունք ստանաս։ Մենք դեռ ճանապարհին ենք, երբ լույսը բացվեց։ Բնապահպաններից տեղեկանալով նրանց աշխատանքի ու դրավարտությունների մասին, հրաժեշտ են տալիս նրանց եւ ուղևորվում ալիքի մոտ։ Հնարավորին է շատ որսագողեր։ Բռնեք, մերսի։ Ո՞վ ճուն ալիք ջան։ Ո՞նց ես։ Ալեքսանդր Մալխասյանի հետ երկրորդ հանդիպումն է Վայրի բնությունում։ Առաջինը 3 տարի առաջ էր, երբ Հայաստանում նկարահանվեց Եզակի թողարկում հայկական կարմիր գրքի անհետացող կենդանատեսակների մասին։ Հատուկ ռեպորտաժը միակ նախագիծն էր, որը համարձակվեց եւ իրականացրեց առաջին հայացքից խնդրություն թվացողը։ Անգամ 3 տարի հետո ոչ մի հեռուստանախագիծ ու թողարկում նման բարդ ու մասշտաբային նկարահանումներ չի արել։ Այս անգամ ամեն ինչ ավելի բարդ է լինելու ու ավելի անկանխատեսելի։ Եզորի Լեռնաշխտայով մեր կու մարշրուտ անցնենք եւ բարգու շատի հավանականությունը կա որ կտեսնենք կենդանի։ Օկեյ, փորձենք։ Չին գործը վրանը տեղադրելն է։ Նախ պետք է 4 տեղ գտնեն դրա համար ու հարկավոր է որքան հնարավոր է գողտ դիք լինի վայրը, որ կենթանիները չխրտնեն։ Մեր գերխնդիրն է գտնել էկ մուֆլոններին, քանի որ հենց դրանք են ավելի նստակյաց ու չեն գնում նախնջևանի տարածքը։ Մեր քնելատեղը մոտակա մի քանի օրերի համար այնքան էլ հարմար չէ, բայց դիմանալ կլինի, ինչ եղել է։ Վրանը տեղադրելուց ու մի փոքր դադար առնելուց հետո ճանապարհ ենք ընկնում։ Զանգեզուրի լեռնաշխտան Հայաստանի հարավարևելքում է սկսվում է Վարդենիսի եւ Արևելյան Սևանի լեռնաշխտաների հանգույցից ու շարունակվում մինչեւ Մեղրուղ կիրճ։ Երկարությունը 130 կիլոմետր է։ Ամենաբարձր կետը Կապուտ ջուղ լեռն է 3904 մետր բարձրությամբ։ Հենց այդտեղ են բնակվում բեզոարյան այծերն ու հայկական կարմիր գրքի երկրորդ հորիզոնականում գտնվող հայկական մուֆլոնները։ Ամեն 100 մետրը մենք կանգ ենք առնում ու մանրամասն դիտարկում հետախուզում էր դիմացն տարածքը, որովհետև ժայռերի քարերի արագն են թաքնվում այն կենդանիները, որոնց ավելի շատ լեգենդ են, որոնք կան իրականություն։
Քանի որ ուշ էինք շարժվել, կարողանում ենք անցնել մոտ 10 կիլոմետր, որից հետո ձեռնունայն վերադառնում ենք ճամբար։ Արշավախմբին հատկացված 10 օրից 2-ը արդեն սպառված են։ Ուժասպառ եւ սոված միայն մթով ենք վերադառնում վրան։ Մենք այնքան հոգնած ենք, որ մի փոքր ընթրելուց հետո քնում ենք։ Ինքել, պատիոմ։ Վերկացը ժամը 6-ին ու դեռ մութ է, մինչև նախաճաշում ենք ու պատրաստում ուսապարկերը, լույսը բացվում է։ Երրորդ օրը պետք է բարձրանանք մոտ 3600 մետրի վրա։ մետրից սկսվում է ձյունածածկ հատվածը, ու քանի որ գիշերը ձյուն էր տեղացել, դեռ չհալչած ձյան վրա հստակ երևում են արջի հետքերը։ Սիրիական արջին բնության մեջ հանդիպելու հեռանկարը հավատացնում եմ այնքան էլ ոգևորող չէ։ Հետքերը վերջանալուց հետո մի փոքր այն կողմ ալիքը նկատում է արջի թարմ կղանք, ու քանի որ նա բնախույզ է ու մասնագետ, փորձանում ուշ է վերցնում կղանքից։ Աղինա, այս պայից սկսած մենք դառնում ենք ավելի զգուշավորը, քայլում ենք առանց շշուկի ու անընդհատ նայում 4 կողմ։ Արջը այս վայրերի լիիրավ տիրակալն է, ու բացի այդ կենդանին անկանխատեսելի է, ու որ ամենավտանգավորն է ամենակեր, իսկ ահա այն, ինչ տեսնում ենք մի քանի քայլ այն կողմ, ակնհայտ վտանգ է խոստանում։ Սա արջի թարմ քանդած պետք է այս ժամանակահատվածում, այս սեզոնին նրանք ուտում են գրեթե ամեն ինչ, նույնիսկ խոտ։ Իսկ սա նշանակում է, որ հենց նոր, երևի կես ժամ կամ 1 ժամ առաջ արջը քանդել է այստեղ ու փորձել է մուկ մանգալ ստացվել, թե չի ստացվել չեմ կարող ասել, բայց որ լավ քանդած ու լավ մեծ արջը է հստաց։ Մենք նկատեցինք արջի հետքերը, հետո կղանքը, այժմ էլ նոր քանդած մկնաբույնը։ Դա նշանակում է, որ արջը տեղաշարժվում է նույն կածանով, ինչ մենք, ու հանկարծ դեմ հանդիման դուրս է գալիս արջը։ Մենք եզակի կադրեր են, սիրիական գորշ արջը մեզնից ընդամենը 200-300 մետր հեռավորության վրա։ Արջի այս տեսակը նույնպես գրանցված է հայկական կարմիր գրքում, կարող է ունենալ մինչև 1 տոննա քաշ ու 4 մետր երկարություն։ Ընդհանրապես արջերը համարվում են շատ խոշոր կաթնասուն գիշատիչներ, նրանց մագիլները նման են միջինից մեծ դաշույնների, իսկ ժանիկները կարող են պատրել անգամ գետաձիու մաշկը։ Ընդհանրապես վայրի բնության մեջ Հայաստանում կենթանի նման մեծության որս արջ ոչ ոքի չի հաջողվել նկարել։ Այս կենթանու տեսողությունը այնքան էլ սուր չէ, ու հենց դա էր պատճառը, որ նա մեզ չնկատեց։ Դժվար է ասել, թե նկատելու դեպքում ինչ հետևանքներ կլինեին մեզ համար անշուշտ։ Հեռանում արջը արդեն։ Սպասում ենք, որ արջը հեռանա մոտ 1 կիլոմետր, հետո շարունակում ենք ճանապարհը։ Մինչև մութն ընկնելը մենք դիտարկում ենք յուրաքանչյուր քար ու թուփ, սակայն մուֆլոնի հետ կանգամ չկա։ Դատարկաձեռն ու հոգնած վերադառնում ենք ճամբար։ Պետք է քնել։
ու նորից վեր կաց եւ կրկին առավոտյան 6-ի, 4-րդ օրը ավելի բարդ է լինելու։ Բարձրանալու ենք մոտ 4 կիլոմետր վեր դեպի Ծակքարի լիճ։ Մնացել է ընդամենը 6 օր ու յուրաքանչյուր ժամն է ցանկ։ Սա այստեղ կործանված ինքնաթիռի շարժիչի մի մասն է։ Կուկուրուզնիկ կոչված ինքնաթիռներից է եղել, որը այստեղ կործանվել է ու ամբողջ այս տարածքում նրա մասերն են ցակուցելի հետարված։ Բոլորը ոչ ինքնաթիռի մեջ են եղել, բոլորը մահացել են 2-3 մարդ։ 3400 մետր բարձրության վրա կանգ ենք առնում ու նորից դիտում մեր դիմաց ընկած տարածքը։ Ոչինչ չկա, չկա անգամ մուֆլոնի հետք։ Ուզած չուզած պետք է գնանք բառացիորեն մինչև վերջ, մինչև Հայաստանի տարածքի վերջը։ Ընդհանրապես այս հատվածում ոչ մի անգամ լրագրող մուտք չի գործել։ Սա առաջին դեպքն է։ Մենք արդեն մոտ 8 ժամ է քայլում ենք, ոնցով է մոտը վերապես 40 կիլոմետր ու ապարդյուն մուֆլոն չկա, մուֆլոնը նշույլ անգամ չկա, մի խոսքով չգիտենք, մի գուցե ընդհանրապես չստացվի նկարել կամ տեսնել մուֆլոններին։ Մի փոքր դադար առնելուց հետո բարձրանում ենք ավելի վեր, այստեղից սկսած համատարած ձյունը ու ջերմաստիճանն էլ զրոյից ցածր։ Հանապես նման ձնացած կարտոցի վրա բարձրանալը շատ վտանգավոր է ու շատ բարդ, երբ նրանք քեզ նկատում են կամ նրանք հոտ առնում են մարդկային, եթե նրանք քեզնից 1 կիլոմետր են հեռու, ևս 2-3-4 կիլոմետր բարձրում են։ Այս արի գագաթի սահմանապահները կամ ադրբեջանցի են կամ թուրք վարձկաններ, այդ սարի սկսվում է Նախիջևանը։ Մենք բարձրացանք մինչև վերջ, մինչև Ծակքարի լիճը, այստեղ ավարտվում է Հայաստանի Հանրապետությունը, սակայն նորից ապարդյուն, մեզ չի հաջողվում գտնել հայկական ամենահին տոտեմին, ու նորից վերադարձ ճամբար, ու նորից գիշեր և կրկին վերկաց, ու նորից 6-ին։ Արդեն 6-րդ օրն է մենք Զանգեզուրի հարթելոցն է, Զանգեզուրի լեռնաշղթայում ենք 3 գիշեր ձյունը, եկե բոլոր գագաթները ծածկ են, հավանականությունը, որ այսօր կհանդիպեն ենք հայկական մուֆլոնների մեծ է։ Ամեն օր մենք շարժվում ենք տարբեր ուղություններով, այս անգամ մենք կբարձրանանք Զանգեզուրի ամենաբարձր կետը, Կապուտ ջուղ լեռը։ Զանգեզուրի լեռնաշղթան ընդհանրապես Հայաստանում ամենադժվար անտանելի վայրերից մեկն է։ Սարը պարզապես վերին խոյակ, ոչ թե լեռները պարզապես թեք են, այլ ընդհանրապես ռելիեֆը թեքության վրա, թեք սարեր են, տպավերություն է ստեղծում, որ դու գլորվում ես ներքև ընթաց։ Օրերը փոխարինում են մեկը մյուսին ու մեզ այդպես էլ չի հաջողվում գտնել խոհերին։ Մենք անցնում ենք գագաթ-գագաթի ետևից, բայց ոչ մի արդյունք։ Վերջապես 7-րդ երեկոյան Ալիկը դիմաց ընկած լեռան գագաթին, ինչ որ շարժ է նկատում։ Այն այ այսենց այս դեմ դիմաց այս բանը, որ մեկը այս տվերով է, մեկը լուսով է, չէ՞։ Այդտեղ մինչև վերև գնա, ձախի վրա ասենց հորիզոնի վրա սկալա է, չէ՞։ Այն մեջտեղի սկալայի տակն է։ Ուշադիր նայ։
Ալիկը ուղիղ գծով մոտ 1 կիլոմետր հեռավորության վրա գտնում է կենթանիներին, պարզվում է դրանք բեզոարյան հայծերեն։ Արուների մեծ խումբ է մոտ 55 գլուխ։ Ալիկի հատուկ սարքի սկոպի օգնությամբ են կարողանում միայն տեսնել հայծերին։ Իհարկե լավ է տեսնել քարայծերին, բայց գերխնդիրը մուֆլոններն են։ Անգամ այդ հեռավորության վրա կենթանիները նկատում են մեզ, մի քանի վայրկյանի ընթացքում անհետանում ասես չեն էլ եղել։ Օր 8-րդ մենք ֆոտոթակարդներ էինք տեղադրել ու հույս ունենք, որ գոնե դրանց միջոցով կկարողանանք որսալ անորսալի մուֆլոնին։ Ֆոտոթակարդները նույնպես ոչ մի օգուտ չեն տալիս։ Ոչ մուֆլոնի հետ կա, ոչ ֆոտոթակարդներն են օգնում, ոչ էլ տեսել եք։ 9-րդ օրն անցնում է ինչպես մնացած բոլոր օրերը։ 40-45 կիլոմետր քայլելուց հետո պարզ է դառնում, որ այս օրը նույնպես անցավ ապարդյուն։ Մնացել է ընդամենը 1 օր ու 1 հնարավորություն։ Եթե բախտը մի փոքր ժպտա մեզ, մենք կտեսնենք անհետացող լեգենդին՝ հայկական մուֆլոնի։ Մենք գնում ենք ծայրահեղ քայլի, քանի որ ոչ մի կերպ չեն կարողանում տեսնել ու գտնել հայկական մուֆլոնին, որը հայկական կարմիր գրքի երկրորդ հորիզոնականում է, մենք հասել ենք ամենահեռավոր կետը։ Այստեղ ոչ մի լրագրող ոչ մի անգամ ոտք չի դրել։ Սրանք չեզոք հողեր են ու մեր սահմանապատ դիրքերն են մի քանի կիլոմետր հեռու են մեր ետևում։ Մոտ 7 ժամ քայլելուց հետո մենք ամենաբարձր լեռան գագաթից մի փոքր ներքև ենք։ Հիշում ես չէ՞, Նիզավիկայև պիլոտ, ասենց բարձանալու ենք, մի պասկլոն ու գնալ ենք, ներքևը գյարդեցրով ենք։ Մենք խոսում ենք շշուկով, քանի որ սա վերջին վայրն է, որտեղ կարելի է հանդիպել խոհերին, ու քանի որ հակառակորդի դիրքերը դեմ դիմաց են կանգնած, Ալիկը հստակ հրահանգներ է տալիս, թե ինչ ու երբ պետք է անել։ Մենք 3800 մետր բարձրության վրա, սա եզակի տեղերից է, որտեղ 99.9% հավանականությամբ պետք է որ լինի մուֆլոն, եթե այստեղ չլինի, անիմաստ է այլևս մանկալ։ Ժամանակ առ ժամանակ կանգ ենք առնում, պարկում ու անշարժանում, եթե պետք է մի քանի ժամ։ Վերջին օրն է ու պետք է անել ամեն ինչ խոհերին տեսնելու ու նկարահանելու համար։ Կարծես աշխարհի տանիքում լինես։ Հասնում ենք վերջին կետի։ Հակառակորդի դիրքերը ուղիղ գծով մեզանից հեռու են մոտ 1.5 կիլոմետր, ավելին մոտենալը վտանգավոր է։ Ալիկը անում է սկոպը, որը հեռադիտակի մի մասն է ու կարող է մի քանի կիլոմետր հեռուն ցույց տալ։ Իմ ուղեկից ուշադիր զննում է դիմացի լեռան լանջը։ Եվ վերջապես 18-րդ քրտնաջան աշխատանքը տալիս է իր արդյունքը։ Մենք գտնում ենք տոտեմին, հայկական խոյը հայտնվում է մեզ իր ամբողջ վեհությամբ։ Մոտ 1500-1600 մետր հեռավորության վրա ուղիղ գծով մեզնից խոյերի բավականին մեծ խումբ ենք գտել, էգ խոյեր են, մոտ 30 հատ էգ խոյեր իրենց գառունների հետ և 4 որձ մուֆլոն մեծ։ Խոյերի խումբը շատ հեռու է գտնվում, հիմա մենք փորձում ենք մոտենալ խոյերի խմբին, չգիտենք ինչ կստացվի, միգուցե փախնեն խոյերը, մուֆլոնները, միգուցե չփախնեն, մեր միակ շանսը միգուցե այն է, որ խոյերը ունեն գառնուկներ, իսկ դա կարող է ստիպել նրանց չշարժվել տեղից, որովհետև գառնուկները այնքան արագ չեն կարող ազել, որքան մեծ խոյերը, ու գուցե մենք կարողանանք նկարել։ Մոտենում ենք չորեքթաթ ու սողեսող, անգամ շունչներս պահած, այժմ մենք նրանց շատ մոտ ենք, թաքնված ենք քարի տակ ու միայն տեսավ, ցինքն ենք մեր բարձրացնում, որ նկարահանենք, բախտը մեզ ժպտում է ու իրականանում է այն, ինչի համար հասել ենք բնության եզրագծին։
Տարիներ շարունակ այս կենթանիները ոչնչացվում էին, մինչև բնապահպանության նախարարությունը արգելեց խոյավորսն ու տուգանք սահմանեց 3 միլիոն դրամ։ Մուֆլոն որսողները ենթարկվում են նաև քրեական պատասխանատվության։ Գերմանիայի բնության պահպանության միության հայաստանյան մասնաճյուղը երկար ժամանակ է ինչ իրականացնում է հայկական մուֆլոնի պահպանման ծրագիրը։ Տեղացիների համար դասընթացներ են կազմակերպվում ու բացատրում, թե ինչու է կարևոր մուֆլոնի պահպանությունը։ Մասամբ հայկական ՆԱԲՈ-ի ջանքերի շնորհիվ է, որ վերջին տարիներին պակասել է խոյավորսը։ Հայկական մուֆլոնը դասվում է միջինիս փոքր վայրի ոչխարների դասին, այն համարվում է ընտանի ոչխարների նախահայրը։ Հնագետների ուսումնասիրությունների համաձայն այս կենդանին հայկական լեռնաշխարում հաստատվել է 9000 տարի առաջ, ու պատահական չէ, որ հենց խոյն է դարեր շարունակ խորհրդանշել հայերի ու հայկական աշխարհի զորությունն ու ուժը։ Թագավորական բազմաթիվ դինաստիաների ու իշխանական ընտանիքների համար հենց խոյն է եղել տոտեմը։ Մուֆլոնը ամենահին հայկական տոտեմն է, տոտեմ, որը այսօր նվում է ոչնչացման վտանգի տակ։ Հայաստանում ընդհանուր առմամբ մնացել է 300 կամ 350 գլուխ մուֆլոն։ Իմ ազգու շարժումի պատճառով խոհերը միանգամից զգում են մեր ներկայությունը և առելի արագությամբ սլանում հեռու։ Երտևից մնում է միայն խոշի։ Մենք հայկական մուֆլոնին թողում ենք իրեն ծանոթ, բայց օրեցօր անծանոթ դարձող արյալում և վերադառնում ճամբար։ Եթե չլիներ ՆԱԲՈ-ի աշխատակից վայրի բնության փորձագետ Ալեքսանդր Մալխասյանը, մենք այդպես էլ չէինք տեսնի հայկական մուֆլոններին։ Շնորհակալություն, որ օգնեցիր ինձ, որ տեսա մուֆլոններին, վերջապես ու համոզվեցին։ Չէ, մուֆլոններից բացի ուրիշ կենդանիներ էլ տեսանք, բայց համոզվեցինք, որ մուֆլոններ կան Հայաստանում, քիչ չեն, ուղղակի պետք է նրանց պահպանել։ Շնորհակալություն։